Նախկին ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանի դստերը երգչուհի Անգելինա Գասպարյանը ակտիվ է Instagram-ին հարթակում։ Այսօր նա նշում է իր ծննդյան 20-ամյակը։ Երգչուհին դեռ ծննդյան առաջին իսկ րոպեներից ակտիվ նշում է եւ ուրախանում։ Սակայն նրան զայրացրել է հետևորդներից մեկի գրածը կապված իր համալսարան ընդունվելու հետ։ Անգելինան նշել է, որ չի ցանկանա օրը փչացնել նման անմակարդակներով, բայց ցանկանում է կիսվել նամակներով։ Հավելենք, որ ավելի վաղ Անգելինային հետևորդներից մեկը հարցեր ուղել. Կան մարդիկ, ում երբեք չեք ների կամ ումից շատ նեղացած եք։ Անգելինան հարցին հետևյալ կերպ էր պատասխանել. Ես չարություն չեմ պահում երբեք, ովքեր էլ որ վատություն են արել կամ նեղացրել են։ Միշտ ստանում են ավելի վատ պատասխան կյանքի կողմից։ Ես բան չեմ անում, ասել էր երգչուհին։Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։